ուրեմն ծառերից սոմեխ, արյաբինա, թեղի, թղկի, ու խնձորենի և ընկուզենի։ Գյումրու քաղաքապետարանի բնակ կոմունալ տնտեսության և շրջակա միջավայրի պահպանության բաժնի պետը թվարկում է այն ծառատեսակները, որոնք այս տարի տնկվելու են քաղաքի տարբեր հատվածներում։ Բարեկարգման և կանաչապատման աշխատանքների կազմակերպման համար համապատասխան մրցույթն արդեն կայացել է։ Մյուսների համեմատ առաջարկելով նվազագույն սակագնային փաթեթը, բարիկ բաց բաժնետիրական ընկերությունը պարտավորվել է քաղաքին տրամադրել որակյալ ծառեր, տնկիներ և սացիլներ։ Ինքը ուրեմն պայման է ընտրել, որպեսզի ուրեմն ծառերը, թեպերը, ցանկացալները պետք է արժեցված լինեն Հայաստանի հյուսային շրջաններում, որպեսզի մեր քաղաքի ուրեմն կլիմային դիմանային։ Իսկ թեպերը նախատեսված է 7000 թուպունիկ տնկելու, մոտ 110-120 կիլոգրամ գազոնի սերմունիկ ցանելու, մեր 50000 դի ցաղկի սացիլներ։ Մեկ շաբաթից կանաչապատման աշխատանքները Գյումրիում կմեկնարկեն։ Սացիլներ ու թփեր կտնկվեն գրեթե ամենուր քաղաքի այն վայրերում, որտեղ կան հանգստի գոտիներ կամ կանաչապատման ենթակա տարածքներ, իսկ նորատուն ծառերը կհայտնվեն հատվածների փոխարեն։ Հատվածների տեղը միանշանակ կփոխարինվի։ Ծառը դեռ չի հատվի։ Օրինակ Խրիմյան հայրիկ 40 շենքի դիմացի 3 հատ ծառը կդրվի, որ նոր փտած են։ 7000 հաղթանակի մեջն է, դրանք քանակ չեն լրացնի։ Ըստ պատասխանատուների այս տարի ձեռքբերված ծառերի տնկիների քանակը նախորդ տարվա համեմատ պակաս է։ Պատճառը ոչ միայն այն է, որ ամեն տարի ծառատուն կազմակերպվում է եւ փաստացին օրերն ավելացնելու տեղ չկա, այլ ինչպես ոլորտի պատասխանատուներն են խոստովանում, քաղաքում ռոկման ցանցի բացակայությունն է։ Եթե կառավարությունը օգնի, թե չգիտեմ, որտեղից, որտեղ մեծ գումարներ է դեկավված, եթե կարողանան ցանց ստեղծել, օրինակ Երևանում ծառատու կազմակերպելուց ինչ-որ տարածք ստեղծելուց առաջ իրանք այդ տարածքում ջերման ցանցը կանցկացնեն, հետո նոր ծառատու կկատարվի։ Մեր մոտ չկա, թե գումարների հարց է, բյուջեն այդ կան գումար չունի։ Քանի դեռ չունենք ռոկման համակարգ քաղաքում, բնականաբար այդպեսի մեծ մասշտաբի ծառատում իրականացնելը ու գտնում անիմաստ, ավելորդ փողեր։ Նախորդ տարվա նման այս անգամ էլ ռոկման խնդիրը կարգավորվելու է ջրցան մեքենաների միջոցով։ Մինչ այդ արդեն որոշված է քաղաքային շաբաթօրյակ և ծառատուն կանցկացնելու օրն ու վայրը։ Այն կանցկացվի մայիսի 6-ին։ Մարինե Դերբինյան, Կարապետ Արաքելյան, Օրագիծ։